Ընդամենը օրեր առաջ հրապարակ հիշեցնող փոշու մեջ կորած եւ տեխնիկայով լցված Վարդանանց հրապարակն այսօր անճանաչելի տեսք է ստացել։ Հարթ ասֆալտ, թարմացված նշագծեր, նորացված նստարաններ ու աղբամաններ։ Հիմնովին ասֆալտապատման գործընթացը մնում է իրականացնել Շիրակացի փողոցում։ Դրանից հետո շինարարը հանգիստ կարող է շունչ քաշել։ Հիմնանորոգվում է նաեւ Շիրակացի փողոցը, որը կհիմնանորոգվի մինչեւ Ալեք Մանուկյան փողոցի հատվածում եւ այս պայմանությամբ նաեւ մարզպետը մեր ջանքերը կորզադրում, որպեսզի հնարավոր լինի Շիրակացի փողոցը նորից որոշակի գումարներ հատկացվի, վերանորոգվի մինչեւ հասնի Մովսես Խորենացի փողոցին։ Մինչև Ալեք Մանուկյան ձգվող հատվածում փոսային նորոգումներ կատարվել են, տարածքը հարթեցվել է։ Մնում է 4-ից 5 սանտիմետր հաստությամբ վերին մանրահատիկ ասֆալտը տեղադրել։ Եվս 4 օր եւ անթերի տեսք ունենա նաեւ Շիրակացի փողոցը իր ողջ երկայնքով։ Փոսայինները կատարել ենք, ճանապարհի մաքրումը կկատարվի, մաքրումից հետո ասֆալտը պատումը։ Իրականացվել է Բեկարկի առաջի կարգի ասֆալտաբետոնյա խառնուրդ, վերին շերտի, որի մեջ խառնվել է 60-90 կարգի բիտումային տեսակ եւ այդ տեսակում օգտագործվել է 60 կիլոգրամի տեղը 60-ից 65 կիլոգրամ բիտումի խառնուրդ։ Տարբեր կառույցների կողմից հատկացված ֆինանսական միջոցները ամբողջությամբ բավարարել են աշխատանքների պատշաճ իրականացմանը։ Որակի առումով ասֆալտը համապատասխանում է նախագծային պահանջներին։ Հիմա արդեն ուսումնասիրություններ են կատարվում։ Հետազոտվում է ասֆալտի հաստությունը, ասֆալտահատիկի որակը, կատարված աշխատանքները։ Թեև ավարտված չեն ուսումնասիրությունները, սակայն որևէ խախտումներ դեռևս չեն նկատվել։ Ունենք նմուշներ ասֆալտբետոնյա ծածկույթի եւ ունենք բոլոր տեխնիկական սպասարկում եւ հեղինակական սպասարկում ունեցող կազմակերպությունների կողմից եզրակացությունները։ Ունենք նաեւ ասֆալտ-բետոնյա զավոդների փորձարկման նմուշների, ասֆալտի փորձարկման նմուշների լաբորատոր այդ եզրակացությունները։ Մի քանի օրից կհրավիրենք նաեւ իրենց ասֆալտաշերտի խետացման եւ հաստության չափորոշիչների որոշման համար անհրաժեշտ լաբորատոր սարքերը եւ տեսնենք ինչպիսի վիճակում է։ Կազմակերպությունը կարող է մի տարի պատասխան տա, բայց այս ասֆալտը մեր 4-5 տարի պահպանում է։ Որոշակի գումար կսահեցվի ըստ կապալարուի հաշվից մի տարվա երաշտային ժամկետի շրջանակներում, եթե մի տարվա ընթացքում թերություններ չայտնաբերվեն, այդ սահեցված գումարը նոր կտեղամադրվի կապալարուներին։ Մեկ տարի է երաշխիքային ժամկետը, շինարարները սակայն վստահեցնում են, ասֆալտը 4-ից ավելի տարի կծառայի, եթե միայն ասֆալտի պահպանման համապատասխան միջոցառումները ձեռնարկվեն տարվա տարբեր եղանակներին, ինչը դրված է Գյումրու համայնքապետարանի ուսերին։ Հեղինե Մանուկյան, Լևոն Խաչատրյան, Ազդարաշ։